ունեցել, հաց ենք կերել, Ջերմուկի Համոյի հետ եւ Էջմիածնից մեխակ էին ասում։ Իրա պոզիվնոյն Մեխակ էր։ Ես մինչեւ հիմա ինձ թվացել թե իր անունն է Մեխակ, բայց վերջերս իմացա, որ իր ազգանունն է։ Մենք շատ ենք շփվել այդ տղայի հետ։ Զոհվեց։ Եւ եթե իր որդին այսօր ձեռք է մեկնում Նիկոլ Փաշինյանի նման դավաճանին, ով Արցախը հանձնեց, եւ այն հողը, որտեղ արյուն էր թափվել, հերոս Մեխակի արյունն էր թափվել, իր որդին պիղծ, ստոր, գարշելի դավաճանությամբ, հանուն փողի, հանուն պաշտոնի նիկոլական դարձավ, ասեմ քեզ, Էջմիածնում եւ այն աշխարհում, այս աշխարհում հանգիստ չես ունենալու, հորդ հերոս հոգին հալածելու է քո նման դավաճանին։